Bár de sergili aynakitner. Ես բժշկու եմ Զուլաչի Գյուզյանն եմ շարունակում եմ հաղորդումները նվիրված ձեր առողջապահական խնդիրներին։ Ուրեմն, այսպես տրադիցիա ավանդույթ դարձավ խոսելը այս տարվա սկզբից խոսելը տարբեր մթերքների մասին եւ ձեզ ներկայացնելը թե ինչպիսի կարեւոր բժշկական հատկություններ ունեն։ Սկսեցինք խաշից, շարունակեցի մի երկու այլ բաներով, հիմա այսօր ուզում եմ խոսել բազուկի մասին։ Քանի չեմ սկսել, եկեք մի զանգ վերցնեմ, հետո կշարունակեմ։ Լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անժելայի հետ եմ խոսում։ Այո, լսում եմ ձեզ։ Բժշկուհի ջան, հարցումս սա է. Շաքարի հիվանդ եմ ես, եւ դրա հետ միասին ունեմ ճնշում։ Առավոտվա կողմ իմ ճնշումս նորմալ է, բայց հենց կեսօրից հետո սկսում է ճնշումս բարձրանալ, մինչև 200, մինչև 180։ Ձեր հեռուստացույցի ձայնը իջեցրեք, խնդրեմ։ Եթե մանում, բայց ոնց որ իջա։ Ինչ խորհուրդ կտաք, ինչ անեմ Ռշկուի։ Եվ ունեմ շատ գստոցներ, շատ։ Ուրեմն, դուք ունեք երկու կարևորագույն հիվանդություններ՝ արյան ճնշում եւ շաքարախտ, եւ ունեք մարսողական խնդիր, այսինքն ձեր բնականաբար ձեր մարսողությունը նորմալ չի, եւ շատ հնարավոր է, որ ձեր լյարդի հետ կապված խնդիրներ կան, որը կարող է լյարդի անալիզները ցույց տան, բայց այլ իմաստով կներեք, ես միշտ բացատրում եմ, որ երբ մենք, ասենք, սրտից EKG ենք անում կամ գլխուղեղից EEG ենք անում, մենք ստուգում ենք էլեկտրական, ուրեմն, լարվածությունը եւ այլն, բայց մյուս օրգաններից, համենայն դեպս արևմտյան բժշկության մեջ չենք ստուգում։ Այսինքն կան օրգաններում ոչ միայն նյութական փոփոխություններ, ֆունկցիոնալ փոփոխություններ, բացի դրանից կան նաեւ տարբեր իրենց էլեկտրամագնիսական դաշտի փոփոխություններ, լարվածություն, եւ դրա հետեւանքով կարող են տարբեր հիվանդություններ կամ տարբեր ազդեցություն ունենան տվյալ օրգանը իր հարակից օրգանների վրա։ Հիմա գալով ձեր ճնշմանը եւ շաքարին, պետք է ասեմ, որ մարդիկ, ովքեր որ շաքարախտ ունեն, եթե շաքարի պարունակությունը բարձրանում է արյան մեջ, բնականաբար շաքարը ջուր քաշող է, ինքը կարող է ջուր քաշել եւ ճնշումը բարձրացնել, այսինքն ճնշումը նաեւ կարող է վատանալ շաքարի պարունակության պատճառով։ Ձեզ խորհուրդ տալ, ես կարող եմ ընդհանուր խորհուրդներ տալ, բայց ընդհանուր ասածը կարող է ձեզ համար չլինի ամենանպաստավորը։ Դրա համար ես ավելի շուտ կխնդրեի, որ դուք գաք կլինիկա, այդ դեպքում ես ձեզ էլ կտեսնեմ, նախ կպարզեմ, թե դուք ինչ դեղեր եք խմում, կպարզեմ, թե ձեր շաքարը ինչ տեսակի շաքար է, շաքարախտը։ Ինչպես երկրորդ կարգի շաքար։ Երկրորդ կարգի է, բայց գիտեք ինչ է, երկրորդ կարգի շաքարը, այսինքն ինսուլինից կախված չէ, բայց խնդիրը դա չէ, տարբեր պատճառներով են մարդիկ շաքարախտով տառապում, եւ տարբեր ապրելակերպի պայմաններում շաքարը կարելի է կարգավորել որոշ փոփոխություններով, եւ կարող է շաքարը բարձրացվի։ Օրինակ, եթե մակերի կամների վիճակը նորմալ չի, եթե մեկը ունի բորբոքային պրոցեսներ, որոշակի դեղեր է խմում, դրանք կարող են բարձրացնել, եթե մեկը ստրեսների մեջ է, կարող է բարձրանալ, եթե մեկը ստրեսի մեջ է, բայց չի կարողանում արտահայտվել, չի կարողանում այդ ստրեսները հանգուցալուծել, հա, եթե ներվային սիստեման նորմալ վիճակում չի, եթե ենթաստանուսային գեղձը ունի ոչ նորմալ շրջանառություն, այսինքն այն բջիջները, որոնք պատասխանատու են շաքարի տրոհման համար, կամ լյարդը նորմալ վիճակում չի գտնվում, կարող է շաքարախտին նպաստել այդպիսի պայմանները։ Դրա համար ճիշտ է, որպեսզի ես ձեզ հետ ազոտեմ եւ հասկանամ, թե ձեր շաքարի բարձրացումը կամ ճնշման բարձրացման համար ինչ պայմաններ կան, ինչն է ստիպում դրանք այդպես լինել։ Տարիքային խնդիրներ կան իհարկե, բայց տարիքայինից բացի կան նաեւ այլ, ուրեմն, պրոբլեմներ, այլ սիտուացիաներ, որոնք նպաստում են հիվանդության առկա լինելը կամ հիվանդությունը կարելի որոշ փոփոխությունների շնորհիվ հետ գնա։
դրա համար ես այսպես ընդհանուր բաներ կարող եմ ասել, բայց կոնկրետ ձեզ չի ուզենա որևէ ցուցմունքներ տալ, որովհետև կարող է դա լինել սխալ ձեր կոնկրետ պայմաններում։ Ես ուզում եմ ճիշտ հա, եթե բարձրանալ միջև 180, ասենք մեծ մասամբ գիշերն է, ցերեկով չի, որ ինչ որ մի բժշկի դիմես կամ մի բան։ Հիմա կարող եք ասել գիշերն էլ շտապ օգնություն, բայց մի քիչ վիճակը գիտեք բժշկուի։ Ես ձեզ շատ կոնկրետ պատասխանեցի, դուք ինձ ինչ նիտրոգլիցերինը, այդ որ լեզվի տակ է դրվում, 180-ից եթե բարձրանում է լեզվից տակ դնեմ էսի։ Տեսեք, դուք ինձնից պահանջում եք կամ խնդրում եք կոնկրետ պատասխան ձեր դեպքում, երբ ես ձեզ չգիտեմ։ Ես դրա համար ամեն անգամ հեռախոսով զանգահարած մարդկանց, լինի դա հաղորդման ժամանակ կամ լինի դա կլինիկայում, երբ զանգարում են մարդիկ, ում որ չեմ ճանաչում, այսինքն տեղյակ չեմ այդ մարդու ընդհանուր այդ մարդու հետ, ես չեմ կարող որպես բժիշկ իրավունք չունեմ, այսինքն պատասխանատվությունը բժշկական, եթե ես բժիշկ չլինեի, որ շատեր կան այսպես բաներ են խոսում, կարելի է հանգիստ ձեզ պատասխանել, բայց որպես բժիշկ ես իրավունք չունեմ ձեզ տալ այնպիսի պատասխան, որ դուք կարող եք լսել ինձ և հետո ձեր վիճակը կարող է ավելի վատանալ կամ թեկուզ լավանա, բայց ավելի վատանալ, և դա կլինի իմ կողմից շատ սխալ քայլ, որպես մասնագետի սխալ քայլ։ Ես լիցենզավորված մարդ եմ, այսինքն ես իմ ամեն խոսքի համար պատասխանատվություն եմ կրում։ Հիմա գալով նիտրոգլիցերինի խնդրին, այսօրվա իմիջայց թեմայի մեջ ձեր հարցին պատասխան կա, բայց քանի որ շաքար ունեք, չեք կարող այդ միջոցը օգտագործել, բայց նիտրոգլիցերինը ինքը, նախև առաջ նիտրոգլիցերինը դա ազոտի օքսիդ է առաջանում, երբ մենք օգտագործում ենք, ազոտի օքսիդը նորմալ պայմաններում էլ մեր մարմնում առաջանում է և ինքը ունի անոթալայինի չհատկություն։ Դրա համար երբ նիտրոգլիցերինը դնում ենք լեզվի տակ, ինչու ենք դնում, որովհետև ինքը հալվում է և լեզվի տակի, ուրեմն երակն է, անոթներից անմիջապես ներծծվում է և շատ արագ կարող է ունենալ անոթալայնի չհատկություն, բայց դա երկարատև չի տևի, եթե դուք ունեք այլ խնդիրներ, որի հետևանքով ձեր ճնշումը բարձրանում է։ Նախև առաջ պետք է ասեմ, որ գիշերը բարձրանում է, օրինակ արևմտյան բժշկության մեջ դա բացատրելը ավելի դժվար է, բայց արևելյան բժշկության մեջ ավելի հեշտ է։ Ժամը 3-ից մինչև 5-ը դա լյարդի շրջանն է, լյարդի ակտիվության շրջանն է և չինական բժշկության մեջ լյարդը շատ պատասխանատու է ճնշման բարձրացման համար, ընդհանրապես ճնշման հետ կապված պատասխանատվություն ունի և երբ լյարդի ակտիվությունը բարձրանում է, այդ ժամանակ կարող է լինել ճնշման նման բարձրացումներ, եթե լյարդի որոշակի ֆունկցիաները խախտված են։ Նայեք, ամբողջ մարմնի, ուրեմն արյունը, երակային արյունը ներքևի մասերից հավաքվում է, ոչ ամբողջը, այլ ներքևի մասերից, գոտկատղից ներքև և այլն և ստամոքսային համակարգից, արյունը ընդհանրապես հավաքվում է և գնում է լյարդի մեջ է մտնում, լյարդի երակի մեջ երակով գալիս է, խոշոր երակ է, հետո այդտեղից պետք է գնա դեպի աջ սիրտը, աջ սրտից ուրեմն ուղվի դեպի թոքերը, որպեսի թթվացնի և ածխաթթվի փոխանակություն կատարվի, հետո վերադառնա ձախ սիրտը։ Եթե լյարդում կանգային երևույթներ են լինում, արյունը լավ չի բաց թողնում, երակներով չեն շարունակում լյարդից հետո գնալ դեպի վերև, գնալ դեպի աջ սիրտը, այդ ժամանակ արյունը կուտակվում է անոթային համակարգի մեջ և ճնշումը բարձրանում է։ Այսինքն հենց արևելյան բժշկության երևի հիմքում էլ ընկած է նման բացատրությունը լյարդի և արյան ճնշման հետ կապված։ Դրա համար ես նորից եմ ասում, որ լավ կլինի, եթե դուք, ես կարող եմ ձեզ օգնեմ, հենց բուսական միջոցներով էլ կարող եմ օգնեմ, բայց եթե ձեզ մոտ ավելի հոգեբանական, ավելի ստրեսային վիճակները, որ և շաքարը և ճնշումը կարող է այդ պատճառով բարձրացած լինել, կարելի է նաև անել ասեղնաբուժություն, ուրեմն կարելի է և ասեղնաբուժության և բուսաբուժության միջոցով նորմալացնել ձեր արյան շրջանառությունը և դրանով կարգավորել, իհարկե որոշակի սննդակարգով էլ, բայց կարգավորել ձեր արյան շրջանառությունը։ Դրա համար եմ ասում, որ շատ կարևոր է, որ ես ձեզ, կոնկրետ ձեզ որպես անհատի ծանոթ լինեմ,
հասկանում եք։ Ես կարողացա ձեզ բացատրել, թե ինչու ես չեմ կարող։ Հա։ Բայց կան դեղեր, կան որոշակի քիմիական դեղեր, եւ վստահ եմ, որ ձեր բժիշկը, եթե դուք միջև 180, 170, 180 կամ ավել բարձրանում է, վստահ եմ, որ ձեզ այսպես emergency դեղ տված կլինեն, կներեք, ուղղակի անջատեմ արդեն, ես կարծում եմ, որ ձեզ տված կլինեն այդպիսի շտապ օգնության դեղեր, որոնք մի 10-15 րոպեվա ընթացքում կարող են իջեցնել այդ կատաստրոֆիկ վտանգավոր բարձր ճնշումը։ Բայց ընդհանուր առմամբ նորից ուզում եմ շեշտը դնել նրա վրա, որ իմ մտածումը շատ անհատական է։ Արևելյան բժշկության մեջ յուրաքանչյուր հիվանդ դա առանձին անհատ է։ Ես մի ժամանակ խոսել եմ ψորիազի մասին, երբ 3 տարբեր ψորիազով հիվանդներ եկան, եւ 3-ի բուսական միջոցներն էլ բոլորովին տարբեր ռեցեպտներ եմ գրել։ Այսինքն կարող են գալ ճնշում ունեցող 15 հոգի ու որոշենք, որ բուսաբուրությամբ պետք է արվի, իմ գրված ռեցեպտները կարող է 15 տարբեր ռեցեպտներ լինեն ամեն մեկի համար յուրահատուկ։ Դրա համար ցանկալի է, որ ես ծանոթ լինեմ ձեզ, որպեսզի կարողանամ կոնկրետ ինչ-որ բան ասել։ Իսկ ընդհանրապես նիտրոգլիցերինի օգտագործումը հիմնականում ոչ թե ընդհանուր արյան ճնշման համար է, այլ նիտրոգլիցերինը հիմնականում օգտագործվում է այն դեպքում, երբ մարդը ունի սրտի անոթների շրջանառության խանգարում եւ որպեսի ինֆարկտ չլինի, որպեսի արագ չզարգանա ինֆարկտը, երբ կրծքավանդակի ցավեր կան, այսինքն անջայնա կոչվող, հա, այդպես ստենոկարդիա, մենք ասենք խորհրդային միությունում այդպես էինք անվանում ստենոկարդիա, եթե կրծքավանդակի ցավեր է լինում, այդ նիտրոգլիցերինը շատ արագ կարող է լայնացնել անոթալայնի չհատկություն ունենալ եւ շատ արագ այդ անոթները լայնանան, շրջանառությունը բարելավի, այսինքն փրկիչ, այդ պայմանը փրկիչ միջոց է հանդիսանում։ Այնպես որ պետք է ավելի ուշադիր լինել եւ նիտրոգլիցերինով չի, որ պետք է 180-ի հասած ճնշումը, ուրեմն դրա վրա հիմնվելով իջեցնել։ Ամեն դեպքում վստահ եմ, որ դուք եթե խոսեք ձեր բժշկի հետ, ձեզ կտա դեղ, այլ դեղ, որը ավելի շտապ օգնության միջոց կարող է հանդիսանալ։ Լավ, ուրեմն հիմա իհարկե շաքարախտով հիվանդները, այն ինչի մասին որ խոսելու եմ, չեն կարող օգտագործել, օգտվել դրանից, բայց այսօր ուզում եմ խոսել բազուկի մասին, որովհետև բազուկը ունի մոտ 15 հրաշալի հատկություններ, բուժական հատկություններ։ Վստահ եմ, որ ձեր մեջ չկա մի մարդ, որ կասկածի, որ բազուկը օգտակար, ուրեմն պալարաբույս է կամ ուտեստեղեն է, բայց դուք չգիտեք կոնկրետ ինչպիսի խնդիրների կարող է նպաստել, դրա համար ուզում եմ այսօր բազուկի մասին խոսել։ Նորից կրկնելով, որ քանի որ բազուկի մեջ շաքարի պարունակությունը շատ բարձր է, պետք է, որ ուրեմն շաքարախտով տարապողները իհարկե իմ այս հաղորդումը ուղղակի բաց թողնեն իրենց համար եւ բազուկի այդպես օգտագործում չեք կարող ունենալ, որովհետեւ շաքարը բարձրացնում։ Առաջին հերթին բազուկը ունի հրաշալի ուրեմն սննդանյութեր իր մեջ եւ fiber, բջանյութ։ Բջանյութը դա չմարսվող մասն է, որը շատ կարեւոր է, որովհետեւ այդ բջանյութը ինքը նպաստում է, որպեսի ավելորդ յուղերը, որպեսի տոքսինները եւ այլ իրեն մեջ ընդգրկելով ինքը հանում է դուրս։ Բջանյութը ինքը շատ կարևոր է եւ փորկապության համար, եւ ավելորդ ուրեմն յուղերը կապելու համար, հանելու համար։ Բայց բազուկի մեջ կան նաեւ վիտամին A, C եւ B խմբի վիտամիններ, եւ կան բազմաթիվ միկրոէլեմենտներ, օրինակ կա մագնեզիում, կա պոտասիում մեծ քանակով, կա ուրեմն երկաթ, ընդ որում բազուկի այդ վերևի այդ կանաչ մասերում շատ ավելի երկաթ կա, կան սպանախի մեջ։ Կա կալցիում, մագնեզիում, հա՞։ Եվ բնականաբար այդ բոլոր նյութերը, այդ բոլոր վիտամինները շատ կարևոր են մեզ համար, բայց նաև այդ մուկ մանուշակագույն, մուկ կարմիր մանուշակագույն գույնը ապահովող պիգմենտը ինքը հիմնական
ուրեմն բժշկական նշանակություն, առողջական իմաստով նշանակություն ունեցող մասն է կազմում, այդ պիգմենտը ինքը շատ կարևոր է։ Ունի կան իր մեջ բազուկի մեջ հակաբորբոքիչ, հակաօքսիդանտ, իսկ հակաօքսիդանտները պաշտպանում են մեր բջիջները, պաշտպանում են մեր բջիջների թաղանթները, չեն թողնում, որ մեր թաղանթները ծակոտկեն դառնան եւ վնասվեն, եւ հակաբորբոքիչ, ուրեմն հատկություններ ունեն։ Ուրեմն, ինչպես ասացի, այդ կանաչ մասերը իրենք եւս ուտելիք են, այսինքն կարող եք օգտագործել, եւ իրենք իրենց մեջ պարունակում են շատ հրաշալի նյութեր, այդ հրաշալի նյութերը, բոլոր վիտամինները, եւ ընդհանրապես կարելի է համարել, որ ամենա առողջ ուտելիքներից մեկն է հանդիսանում բազուկի հետ համատած, նույնիսկ որոշ հարցերում ավելի առողջական իմաստով ավելի լավ է, քան բազուկը։ Բազուկը կարող է իջեցնել արյան ճնշումը։ Ուրեմն հենց այս տիկնոջ զանգի հետ կապված, ասեմ, որ բազուկի մեջ կան նիտրատներ, ոչ օրգանիկ նիտրատներ, եւ մետաբոլիզմի ենթարկվելով նիտրատները մեր օրգանիզմի մեջ հենց այդ ազոտի օքսիդն է առաջանում, որը ունի անոթալայնիչ հատկություն։ Եվ քանի որ անոթալայնիչ հատկություն ունի եւ արյան շրջանառությունը լավացնում է, դրա միջոցով կարելի է ճնշումը իջեցնել։ Օրինակ, երբ մի քանի ժամ հետո, արդեն մոտ 6 ժամ հետո, 3-ից 6 ժամ հետո, եթե դուք մի բաժակ բազուկի հյութ եք օրինակ խմում, մոտավորապես 5-6 աստիճանով, 5-6 թվով իջնում է մարդու ճնշումը։ Սա գիտական, ուրեմն աշխատանքների շնորհիվ է պարզվել։ Փաստորեն, եթե ձեզ մոտ կա արդեն 135, ասենք, ճնշումը, սիստոլիկ ճնշումը 135 է, որը արդեն նախաճնշումային հիվանդության այսպիսի դեպի ճանապարհի վրա է, եթե դուք մի բաժակ բազուկի հյութ խմեք օրական, ինքը կարող է մի քանի ժամվա ընթացքում արդեն կարգավորի իջեցնի արդեն այն սահմաններում, երբ որը համարվում է, ասենք, նորմալ։ Բացի դրանից, ուրեմն, ինչպես ասացի, բազուկը կարող է լինել հակաբորբոքիչ։ Բազուկի մեջ կա այդ պիգմենտը, այդ պիգմենտի բաղադրության մեջ կա բետային կոչվող նյութը, որը ունի պաշտպանողական հատկություն մեր բջիջների համար։ Ներեք։ Հաճախ, ուրեմն, ճարպերը, ավելորդ ճարպերը վնասում են մեր բջիջներին, իսկ եւ դրանով կարող են տանել բորբոքային պրոցեսների։ Իսկ բազուկի մեջ պարունակող այդ նյութը, բետայինը, ինքը կապում է ճարպերը եւ չի թողնում, որ այդ բորբոքային պրոցեսը լինի։ Բացի դրանից, փաստորեն պաշտպանողական հատկություն ունի տարբեր բջիջների, հենց անոթների, պատերի բջիջների համար եւս։ Այսինքն կարող է ինքը կապել խոլեստերոլը, կարող է թույլ չտալ, կանխարգելել, որպեսզի այդ խոլեստերոլը նստի անոթի պատերի վրա եւ դրա հետեւանքով առաջանա, ասենք, կարծրացում անոթների, ճնշման բարձրացում, կամ նույնիսկ արյան մակարդուկների առաջացում, որոնք կարող են տանել սիրտանոթային հիվանդությունների, ինֆարկտի, կաթվածի եւ այլն։ Այսինքն բազուկի հյութի շնորհիվ կարելի է խոլեստերոլը կապել, այդ LDL-ը, վատ խոլեստերոլը, ասենք, վատ ճարպերը կապել, թույլ չտալ, որպեսզի նստեն դրանք անոթի պատերի վրա, բացի դրանից անոթալայնիչ հատկություն ունի եւ արյան շրջանառությունն է լավանում, դրանով եւ նպաստել, որպեսի տրոմբեր չառաջանան եւ անոթների պատերը լինեն ավելի կծկողունակ։ Եվ որպես հակաբորբոքիչ էլ, երբ պատերը հարթ են, բորբոքումներ չկան, նրանց վրա, հարթ պատերի վրա դժվար է վատ բաները կարողանան նստել, կալցիումը եւ այլն նստել։ Բացի դրանից, բազուկի, ուրեմն, մեջ պարունակող նյութերը կամ բազուկի հյութը ինքը նպաստում է նաև մեր էներգիայի ունենալուն, մեր էներգիայի ավելի բարձր աստիճան ունենալուն, ստամինա, այսպես ասած, մեր այսպես երանդը, մեր կարողությունը աշխատանք կատարելու, հատկապես մարդկանց, ովքեր որ ուզում են սպորտով զբաղվել, ատլետներ են կամ ուզում են քայլել, դու կարող ես խմել բազուկի հյութը, մի բաժակ, ասենք, դրանից հետո եթե դուրս եք գալիս քայլելու, դուք ավելի հաջողությամբ կարող եք քայլել, ավելի շատ էներգիա կունենաք,
Որովհետև նաև նպաստում եմ ինքը, որպեսի թթվածինը կարողանանք ավելի լավ յուրացնել։ Ցանկացած վարժության ժամանակ մեզ պետք է էներգիա։ Էներգիան գալիս է շաքարից և թթվածնից։ Շաքարը, քանի որ բազուկի մեջ շատ է, բացի դրանից բազուկի մեջ եղած նյութեր կան, որոնք բարձրացնում են երկաթի քանակը, իսկ երկաթը ինքը կապում է թթվածինը, մոտ 16%-ով թթվածնի յուրացումը բարձրանում է։ Այսինքն, կարևոր չէ իհարկե դուք սպորտսմեն եք, թե ոչ, դրա մասին չեմ խոսում, բայց եթե դուք ֆիզիկական աշխատանք եք կատարում, կամ ընդհանրապես ուզում եք ինչ-որ քայլել կամ ֆիզիկական ինչ-որ մի բան անել, ապա այդ ժամանակ այս բազուկի մեջ պարունակվող նյութերը կարող են նպաստել, որ դուք ավելի շատ թթվածին ունենաք էներգիա առաջացնելու համար։ Եվ այդ իմաստով մեր էներգիայի ուրեմն ավելցուկ կարող եք ունենալ նպաստավոր պայմաններում։ Բնականաբար, եթե բացի դրանից բջիջներում կամ յուրաքանչյուր բջի մեջ կա էներգիա ստեղծող, ուրեմն, այսպես ասեմ, էներգետիկ կայաններ, դրանք միտոքոնդրիաներն են։ Եվ հենց այդ միտոքոնդրիաների վրա էլ է ազդում որոշ նյութեր, որոնք կան բազուկի մեջ, որոնք նպաստում են, որ մենք կարողանանք ամեն մի բջիջ ինքը ավելի շատ էներգիա ունենալ և իր աշխատանքը կատարել։ Եթե դա լորձաթաղանթ է, լորձ կարտադրի, եթե դա, ասենք, մկան է, ավելի լավ մկանային աշխատանք կլինի և այլն։ Բացի դրանից, շատ կարևոր ուրեմն հատկություններ ունի բազուկի մեջ պարունակող նյութերը քաղցկեղի վերաբերյալ։ Ուրեմն քաղցկեղի, այն տեսակի քաղցկեղներ, ասենք թոքի քաղցկեղը, հաստաղու քաղցկեղը կամ մաշկի քաղցկեղի ժամանակ հենց այդ պիգմենտը ինքը խոչընդոտում է այդ քաղցկեղի բջիջների բազմացմանը։ Այսինքն կարելի է կանխարգելել թոքի և հաստաղու կամ մաշկի քաղցկեղի զարգացումը, եթե մենք օգտագործենք բազուկի հյութ։ Նաև բազուկի էքստրակտը, բազուկից էքստրակտը հաճախ օգտագործվում է ենթաստաղուքային քաղցկեղի ժամանակ, եթե որևէ մեկը ունի ենթաստաղուքային քաղցկեղ, լավ կլինի, որ խոսի իր բժշկի հետ և փաստորեն այդ էքստրակտից օգտվի բազուկի, որովհետև կնպաստի ենթաստաղուքային եղցի քաղցկեղի դեմ պայքարելու բուժման ընթացքում։ Բացի դրանից, ուրեմն, կա նաև գիտական աշխատանքներ, որոնք ցույց են տալիս, որ նաև կրծքագեղցի, պրոստատի և ենթաստաղուքային եղցի համար նպաստավոր է, անգամ եթե քաղցկեղը կա, ուրեմն պրոստատի, ենթաստաղուքային եղցի և կրծքի քաղցկեղի ժամանակ հենց կարող է ուժեղացնել պայքարելու պրոցեսը և ազդել քաղցկեղի բջիջների վրա, եթե արդեն գոյություն ունի քաղցկեղի պրոցես։ Իսկ ընդհանուր առմամբ խմելու ժամանակ ստամոքսի, թոքերի, հաստաղու, մաշկի, ենթաստաղուքային եղցի, կրծքագեղցի քաղցկեղների կանխարգելման համար արդեն իսկ ինքը նպաստավոր է։ Բացի դրանից, ուրեմն, բազուկը շատ նպաստավոր է մեզ թունազրկելու համար։ Մեր թունազրկման հիմնական օրգանը դա լարտն է։ Եվ լարտում ժամանակի ընթացքում, քանի որ ինքը ֆիլտր է, քանի որ ինքը մաքսատուն է, բազմաթիվ տոքսիններ են, թունավոր նյութեր են կուտակվում և լարտի բջիջները անընդհատ պայքարում են այդ թույների դեմ։ Բազուկի հյութ օգտագործելուց կամ թեկուզ բազուկ օգտագործելուց դուք նպաստում եք, օգնում եք ձեր լյարդի բջիջներին վերականգնվել տոքսիններից, այսինքն ձերբազատվել տոքսիններից և այսպիսով ձեր թունազրկման պրոցեսները կարող են ուժեղանալ, այսինքն դուք օգնում եք ձեր լյարդին կատարելու իր թունազրկող հատկությունները։ Եվ ընդհանրապես նաև նպաստում է, որպեսի լյարդում ճարպեր չկուտակվեն, այսինքն մարդիկ, ովքեր ունեն լյարդի ճարպակալում, կարող են օգտագործել, որպեսի չխորանա այդ պրոցեսը, կամ կանխարգելեն լյարդի ճարպակալման խնդիրները և նպաստեն թունազրկմանը։ Ընդհանրապես ինքը մաքրում է արյունը, ինչպես ասեցի, խոլեստերոլից և մաքրում է լյարդը, արդեն լավ է, ընդ որում նաև ազդում է երիկամների վրա, որովհետև երիկամները իրենք, քանի որ արտազտիչ ուրեմն ֆունկցիա ունեն, իրենք էլ են թույներից ազատվում,
այդ բջիջները եւս կարող են վնասվել եւ այդ իմաստով դա նաեւ նպաստում է որպեսի երիկամների այդ բջիջները վերականգնվեն, թունազրկող բջիջները վերականգնվեն։ Այսպիսով ուրեմն լյարդի համար է շատ լավ եւ շատ լավ է նաեւ երիկամի վերականգնման համար, եթե վնասված են թույների հետևանքով։ Շատ կարևոր մի հատկություն։ Մենք գիտենք, որ հղիներին անպատճառ տալիս են վիտամին B9, այսինքն ֆոլատ, որովհետև հղիության ընթացքում շատ կարևոր է, որ երեխայի սաղմի զարգացումը, ողնուղեղի զարգացումը լավ լինի եւ բնածին դեֆեկտներ չունենա երեխան։ Դրա համար միշտ ֆոլատ են, ֆոլիկ ասիդ են տալիս։ Բազուկի մեջ կա մեծ քանակությամբ ֆոլատ, վիտամին B9, ինչպես նաև կա վիտամին B12, եւ այս երկուսը միասին ոչ միայն նպաստում են, որ սաղմի ողնուղեղը նորմալ զարգանա եւ չլինեն ծնդաբերական դեֆեկտներ, նորացնային դեֆեկտներ, այլև նպաստում են նաև B12-ի հետ միասին, որպեսզի նորմալ կարմիր գնդիկներ օգտագործեն։ Եթե մեկի մոտ վիտամին B12-ը պակաս է կամ մարդը տարել է ստամոքսի վիրահատություն, իսկ ստամոքսի մի որոշ մաս կա, որտեղ արտադրվում են նյութեր, որոնք նպաստում են վիտամին B12-ի ներծծմանը, եթե այդ ստամոքսի այդ մասը հեռացվում է, վիտամին B12-ը բերանով ընդունելու ժամանակ չի ներծծվում, դրա համար սրսկվում են։ Բայց ընդհանուր առմամբ վիտամին B12-ը շատ կարևոր է մեր կարմիր գնդիկների զարգացման համար, առողջ, ճիշտ կառուցված եւ ֆունկցիա ունենալու համար։ Դրա համար բազուկը նպաստում է նաեւ արյան կարմիր գնդիկների նորմալացմանը, եթե հենց այդ միջոցով, վիտամին B12-ի միջոցով։ Բնականաբար, եթե բազուկը խոլեստերոլը ավելորդ կուտակումները ճարպի հանում է, եթե լայնացնում է անոթները, եթե հակաբորբոքիչ է անոթների համար, ապա սրանով նաև կանխարգելվում են կաթվածները, կանխարգելվում են սրտի ինֆարկտները, ուրեմն նաև կաթվածների կանխարգելման համար է նաև շատ կարևոր։ Վիտամին C-ի մեծ պարունակություն ունենալը եւ այլ ուրեմն նյութեր վիտամինների պարունակությունը նաև նպաստում է կալցիումի ներկայությունը, նպաստում է, որ ոսկրերի լավ ուրեմն աճի համար, ոսկրերի առողջության համար է լավ եւ նաև շատ լավ է իմուն սիստեմայի համար։ Բազուկի մեջ գտնվող մի շարք նյութեր նպաստում են սպիտակ գնդիկների նորմալ քանակի ապահովման եւ հակամարմինների, որոնք մեր զենքերն են, դրա ապահովման համար։ Եվ բացի դրանից, ուրեմն, քանի որ ունի անոթալայնիչ հատկություն, արյան շրջանառությունը լավացնելու հատկություն, շատ կարեւոր է դիմենշիայի հետ կապված խնդրումների ժամանակ օգտագործել բազուկ, որովհետեւ երբ դուք բազուկ եք օգտագործում, ուժեղանում է մեր այս ճակատային մասի գլխուղեղի այդ հատվածի շրջանառությունը, իսկ ճակատային մասում գտնվում է մեր գիտակցական մասը, մեր ուղեղի գիտակցական պրոցեսները, ուրեմն որոշող մասը, եւ եթե դրա շրջանառությունը լավանում է, ապա այդ դիմենսիան կամ գիտակցականի հետ գնալը, կորուստը կարելի է կանխարգելել կամ գոնե դիմենսիայի ժամանակ նպաստել, որպեսի լավանա մարդու մտավոր կարողությունները։ Բացի դրանից, ասեմ, որ նաև աֆրոդիզիակ հատկություն ունի, այսինքն ինքը եւ ասենք սեքսի ժամանակ ցանկությունն է ուժեղացնում, ուրեմն ձեր ննջարաներում ձեզ համար ավելի լավ կլինի։ Բացի դրանից ինքը ազդում է չբերության ժամանակ, կարող է նպաստավոր լինել, եթե այլ բաների հետ միասին նաև բազուկի հյութ խմեք, նաև շատացնում է սպերմատոզոիդի, այսինքն տղամարդու սերմը, սերմի բջիջները ուժեղացնում է եւ սեռական ցանկության վրա կարող է ազդել։ Եվ ընդհանուր առմամբ պետք է ասեմ, որ ունի հակամ ծերունական ազդեցություն, այսինքն ավելի երիտասարդ պահելու ազդեցություն եւ մաշկի համար եւ ընդհանուր էներգետիկ մակարդակի համար ունի դրական ազդեցություն։ Այսպիսով սրանից հետո, եթե դուք ուրեմն բազուկ օգտագործեք, գոնե գիտեք ինչի համար եք օգտագործում, գիտեք ինչ լավ հատկություններ ունի եւ ինչ բաների համար ձեզ կարող է օգտակար լինել։
Բազուկը կարող եք դուք քամել, հյութը խմել, կարող եք սալատ պատրաստել, կարող եք, օրինակ ես սիրում եմ խաշել ու հետո շերտ-շերտ կտրել եւ մի փոքր քացախ եւ ասենք սխտոր դնել եւ այսպես ուրեմն սառնանու պահել, բայց իհարկե մենք ունենք նաեւ վինիգրետ, մենք ունենք բազուկի սալատ, գոնե հայերս, ռուսները, հայերը մենք այդ մշակույթը ունենք շատ օգտագործելու բազուկ, բայց ուզում եմ նորից շեշտը դնել նրա վրա, որ ցանկալի է նաև, որ դուք բազուկի այդ կանաչ մասերը եւ ցողունները եւս օգտագործեք, հրաշալի աղբյուր է նաև ոչ միայն բոլոր վիտամինների, նաև պոտասիումի համար, հա, ի դեպ ճնշման իջեցման համար նաև շատ կարևոր է մեջի բարձր պարունակությունը կալիումի կամ պոտասիումի, որը եւս ունի անոթալայնիչ հատկություն։ Ուրեմն այսպիսի հրաշալի հատկություններ ունի բազուկը, եւ այսքանով ես այսօր ավարտում եմ, կներեք չկարողացա պատասխանել հարցերին, բայց եթե ուզում եք գալ կլինիկան եւ այսինքն ես ձեր առողջական վիճակների համար ձեզ կարող եմ խորհրդակցել կամ կարող եմ ուղղություն ցույց տալ կամ կարող եմ բուժել, խնդրեմ դուք գիտեք ինչպես ինձ զանգ տալ, ինչպես ժամադրություն վերցնել։ Շնորհակալություն, կհանդիպենք մյուս չորեքշաբթի։